ինչպես հասկացաք, ես գտնվում եմ Ամարասում, այո, այո, մենք, ես ավելի ճիշտ նկարում եմ իմ կլիպի բեքսթեյջը, ես իմ առաջին վլոգն եմ, խիստ չդատեք. Պատմեմ մի քիչ այսօրվանից, այսօր պետքա ժամը 9-ին գնայինք բանին, ձայնագրման, բայց ինչ-որ բան փոխվեց և չկարողացա գնալ ձայնագրման և հիմա այսօր ես եկել եմ փորձի։ Վլոգը նկարել, առաջին մեծ փորձն է լինելու, որ այսինքն բոլորով փորձ ենք անելու, հետո պետք է գնամ արդեն վերջապես երկ գրելուն, նենց որ այսօր ձեզ հավես վիդյոներ ասպասում։ Նում ենք փորձին։ Okay, հիմա գնանք տեղերը միատես կարևոր հատվածում ենք բանք։ Հետո գնալու ենք ստուդիա ձայնագրման։ Ինչեր երկը ծոցեր։ Հնչում է երկը, հեյ, հեյ, եկեք։ Նաև ձեզ մի հատ լավ բան բացահայտեմ, դուք միշտ գալիս եք ընդունել չեմ մամայի մոտ ու չեք հասկանում, որտեղը Ամարասը։ Ուրեմն նայք, սա հին Ամարասնա, սա նոր Ամարասնա, նենց որ դուք ստեղ չգաք, եթե լոգոն դնաք, կգաք այնտեղ, չէ Լիլինա։ Այնտեղ չարցնեք էլ։ Լավ, մենք պրիմեր գայց ուշանում ենք լինարակ միատ կշեիք ատեղ։ Ապսոս ապակի մերետ մթեցված չի։ Մթեցված է վիկա։ Մթեցված։ Չգրոգ ետ բարեր ես ասում։ Կոնը մթերված է։ Հոշտ է կոնը մթեցված, այլ մթերված է։ Հետ մեկա մոնտաժ Երեխ էիք 10 միլիոն է դարնում, ինչ անենք, ուրա։ Կանկուշ ինչ են որ աղջիկները, բոլոր աղջիկները, սիրում են թելպատեր, ու թե սիրում զարտեր։ Կապ չինի, որ մենք հիմա ուշանում ենք պրիմերկայից, մենք դժում ենք։ Կիվերա, նայնոմիս։ Ես ես տեղի համար գժվում եմ։ Լավ, ես գնամ, դու կնկարես ինձ։ Կնկարեմ ես։ Տեսալովա կնկարանելու եմ ես։ Տեսալովա կնկարահանում է Լիլինան։ Այս անգամ գոպրոյով։ Դավանջատ։ Չկան քորել կանանում, ծանրա։ Չէ։ Հաստատ, հաստատ։ Կոնցոր տեղը լավ է, Վիկա ջան։ Ես լավ ծիվանա։ Հեսա որ նոր տունը սարքեմ, ես այսին ծիվան եմ անելու։ Ցույց եք ծապ հավտալու։
Stay tuned. Սիրտս կոմն է հայասար, հնչում է երկը, հեյ հեյ, ուր ինձ կզերկը, հեյ հեյ, պատրնենք մենք հաստական, թոստի է զերկը, հեյ հեյ, լսի աշ երկը, հեյ հեյ, մենք ենք նոր նու ապական։ Մենք վերջացրեցինք, ես միտեցակ շատ գող եմ, որտև ես անգամ մի քիչ շուտ ստացվեց, բայց ինչքանով հասկացա, մի անգամ եմ գալու, որպեսի բեկեր տենց ավելի լավը սարքենք մեր իմ երկը, նենց որ այսօրվա օրը ավարտվեց, գնում ենք տուն։ Այսօր չգիտեմ որ երրորդ օրն է, գնում ենք, պատրաստվենք, այս անգամ գնում ենք ձեռքեր ոտքեր սարքելու, որ շատ սիրուն լինի, ու մազերը սարքելու, որ էլի սիրուն լինի։ Նանուլ պիտիկյուր անում, որ վաղը լավ խաղող ճզմի, և մնիկյուր առավոտյան 5-ին իրաքլիպի սյոմ կանա, նոպ ինձ նայեք, ինձ սիրունը։ Արիք չեմ կորցնում, ուզում եմ ես էլ սիրուն անամ վաղվա համար, որ տանջվեմ լավ։ Ոխ, բարի սուտում ա։ Ես ա շիպցի ենք անում, դրայնույն շիպցի ենք ես անել։ Ես վերադարձատուն, հիմա արդեն քանիսնար ժամը, 10:48, հիմա պետք ա պարկեմ շուտ քնեմ, քանի որ ես ա 4 ժամից, մի 5 ժամից պետք արտնանամ, ժամը 4-ին պետք արտնանամ, որպեսի պատրաստվեմ, որ ժամը 5-ին լինեմ բյութի ֆաբրիկում, դուք առավոտից լինելու եք իմ հետ, իսկ հիմա գնամ շուտ քնեմ։ Համը 4:43 հա, ես արդեն արդունը։ Եկանք բյութի ֆաբրիկ, դնանք, որ պարողներն են եկել արդեն պարտաճանաչ։ Բարև ձեզ։ Չքնեք։ Դուք զգացել եք, որ ես իչկան ուսատեմ մի ժամ եք գրում, երբեք չեմ նշանում։ Կրպաններս ենք անում մեծա, նայք ինչեր եմ անում, հեռախոս։ Դալշը նույն կրպանից։ Դիզադարան։ Միրոպ են ես ու Միլենան հարցազրույց ենք վերցնում բոլորից, քան որ երկուսս պատրաստ ենք արդեն։ Ուրախ եք, որ Նանուլի տեսահոլովակում եք նկարահանվում։ Շատ, երջանկություն։ Ուրախ առաջի Այոն, Այոն։ Ժաննա ջան, մենք տեղյակ ենք, որ դուք առաջի կադրերում չկաք, ինչի՞ այս ժամից արդեն բյուտի ֆաբրիկում։ Իվ օտակ ես պրոֆեսիոնալ եմ եւ պետք է լինեմ ընկերվիկա այս կողքին միշտ։ Ուրախ ես, որ Նանուլի տեսահոլովակում նկարահանվում ես։ Այո։ Այն կարճ մի քիչ ընդլայնվեք։ Ընդլայնվեմ, հա, որովհետև Նանուլիկին սիրում եմ շատ։ Ստեպտեմը։ Հռետորական հարց, քանի ժամ եք քնել այսօր։ Հանրապես չէ։ Մայային քնելու ժամը։ Ոնց որ ես ու Միլենան բոլորին հարցաքննեցին։ Սպասեք մյուս կադրերը արդեն նկարահանման վայրից, տեսենք ով ա բողոքում ոնց որ ռիման։ Մաման լուրջ քնելա,
Ոխ քնի մեր ջան, ուտեմ քեզ։ Մի քիչ է դու քնի։ Իսկ մենք ստեղ նկարում ենք TikTok-ներ։ Ոնց հասկանում եմ, վերջում ես խոսալին վրա է մնում բլոգի։ Համարցած։ Չկա, խոսք չկա։ Դա խոսք։ Բացի։ Դեսա նարեկը քո, բաց խոսք։ Տեսնեմ ով է ճզմել։ Բոլորը ճզմել են։ Այո, ճզմել են։ Ճզմել եք։ Այս մասն է։ Բոլորը ճզմել են։ Բարիս, դու ճզմել ես։ Խաղող։ Ոտերս էլ չեմ զգում։ Ուրա ոտեր թելը։ Դա։ Սենց եք արաս մտնես սենց։ Ոտերը դու դեմ։ Լիլինա, մորքուրը հլի ինչ անում։ Վայ ուտեմ քեզ։ Կյանքս եմ են ծապարել, իմ աղջիկը են ծապարել։ Ամբողջ կլիպի ընթացքում Նանուլի հետ հավասար Միլենը երգել է, բայց ուրիշ երգ։ Վլվլալով արի, մատդ քթիցդ հանի։ Հեյ, հեյ։ Ես հատուկ Նանուլի կլիպի համար եմ ստացել։ Ես էլ եմ իմ կլիպի համար։ Լավ, գնում ենք հիմա Մաունտին։ Մի հատ նայեք այս սիրունությունները ու այս ամեն ինչը Արելալյանն է։ Հա, ամեն ինչը շատ լավ է ստացվել։ Մերսի շատ։ Ու մի հատ նայեք ինչեր են արել։ Ինչ սիրունություններ, մերսի շատ։ Եկել ենք երկրորդ լոկացիայի տեղը։ Ասա մի բան։ Թո լավ լինի։ Սենց ինձ տեսնում եք սենց ու հեզա կտնեք իմ շորերով։ Նկարում ենք, պատրաստ, լռություն, լռություն, կամերա։ Սարանն էլ ավարտեցինք, իհարկե շատ երկար տևեց։ Հիմա լքում ենք այս գեղեցկությունները ու գնում ենք մի հատ ուրիշ տեսարան, որտեղ որը լինելու է մեր վերջին տեսարանը, ու որը լինելու է սխալիներով լի, այնտեղ բարելու ենք հայկական։ Բակա։ Ես փոխել եմ լուքը։ Ու հետո ինչ կանեմ, հետո կգնամ լինինային կնկորեմ թոքուն կնած։ Երեխեք, ուրեմն հենց հիմա դու կոմենտներում գնահատում եք իմ ես սիրուն լուքմը, մենք հոպս նայք երեխեք, միշտ սիրուն եմ։ Լավ, ես միշտ եմ սիրում, այսօր ավելի սիրում։ Շատ տնավարի ենք էլի, բոդիս հագել եմ, մնում է խալաթով, սենց ման եմ գալիս, մինչև գնալու լինենք, նոր ժորս կհագնեմ։ Քնած ես Լիննա։ Լինա քնի։ Լինա քնի։ Հնա պրս։ Ապրս։ Քեզ ուզում ես լավ բան տամ։ Ասա։ Հա։ Ինչ ասես ունի, չէ՞ մոտը։ Հա։ Որի բուտը քրես քեզ։ Ուզում եմ։ Վայ։ Դա քիչ է սիրում։ Ոյ, սիրում եմ։ Բայց կնախնդրեմ այս մեկը սկսում։ Սյո։ Ուտելիքս եկավ։ Իմ ուտելիքը եկավ ու ես հիմա իրան սենց երկու րոպեում հեսա կուտեմ նայք, լավ չէ խարդում եմ։ Բաբշում ուզում էի պրոստը ծուստայ, որ ուտելիքը եկելա։ Հարդ, աստեն հասել ենք, էլ չեմ հարկնվել, հիմա ուզում եմ ծուստեմ ձեզ տեսարանը։ Այկին սիրունա, սիրունա, սիրունա,
սիրունը։ Դու էլի ստեղ գտար քո փափուկ տեղը։ Շատ լավ տեղ է։ Դու ո՞նց ես սենց տեղեր ման գալիս։ Ինձ չխանգարեն։ Տորի, տուն, տուն։ Նոնի, հակնվեցի, հեսա հակնելու մի հատ այստեղ սիրուն պուպուշի գոտի ու արդեն պատրաստ եմ։ Ես ինչ ջունգլի են անում։ Հայկական ջունգլի է։ Աման նկարի։ Էլ, ինգ։ Սյո մենք, հա, դուք սյո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Thank you։ Դա զավտրա, դևեչկի, դու знаєте завтра во сколько? Во сколько? Եկել ենք տեսարանը, հիմա պետք է այս ավտոբուսի մեջ պատրաստվենք։ Ով որ հիմա ստեր մած մեյքափ անելու, մենակ իրան կներ, ավելորդ մարդիկ չլինեն։ Բարի սամասերի սասարքում իս նարեկը ինձ աղի ձողի կատանիս մեն։ Այդպես ապրում ենք։ Քորտաղ բլոգները մենակ ուտում ես, մեկ մեկ է երկելուս նկարի։ Ինչ է եղենան, հոգնել ես, ուզմս կնես լիլ, տեկնի։ Ուշադիր։ Ռեզկի շատ սուրնան։ Ուշադիր։ Կամերան գնաց դու։ 3, 4, 1, 2, 3, ի բա։ Այս մի կադրն էլ վերջացրեցինք, հիմա վազում ենք մազերը մի քիչ փոխենք ու էլի գանք հետ։ Որ արդեն 8 հոգի աղջիկա հետ ենք բայլու, հետո արդեն ֆինալ տղաներով ու բոլոր դից մեծ։ Չէ՞ նարեք։ Այո, այո, ինչ, այո։ Ոչ իման։ Հիմա գնում ենք մի հատ ուրիշտեղ, այդտեղ արդեն հաց են ուտում։ Ես մարմելադկաներ եմ ուտում։ Իսկ Լիլինուշ, իմ Լիլինուն քնոջը։ Երեխեք շատ հոգնած եմ։ Ոչ էլ լիքը բան ունենք նկարելը։ Բանը։ Ու բերի կամերա։ Ոնց է։ Մենք արդեն ժողով էլ փորձենք։ Շատ բաներ ենք նկարել։ Ժողովուրդ ջան, այսօր շոկ չի։ Բաբշե։ Այսօր մի քիչ ով աչե։ Հա, էսի կդնես։ Մտավ, սպասի բաժանը։ Այս անպայման կդնես։ Հլա թող թող թող։ Նկարանման մեծ մասը անցել ենք, շատ քիչ մասը մնացել։ Կսպասեք։ Միջացեցինք։ Գլուխը ինչ։ Всё, стоп. Հանեք կրանը, հավաքեք։ Իսկ մասը всё։ Հա։ Բերկացանք, շատ ապրեք։ Մնացեք։ Բարև, բարի։ Բարի։ Մեր վերջին տեսարանն է։ Հիմա շուտ-շուտ պատրաստվում ենք, որ վերջապես տենք ու գնանք տուն ու փոփոք քնենք։ Կարասկաս։ Փոփոք քնես։ Ուր է նարեկի սև ժիլետը։ Սև ժիլետը։ Ձերքը։ Նար, ստեղ չի, նար։ Բոլորը խառն են։ Նորմալ է։ Լավ ամուսնի ենք ապացուցում։ Ես հանճարս եք հանք։ Վիկան ուտում է։ Հրային չստիրեք։ Ընդեղ կրի վագնում է։ Մինուս քանիս է հիմա, մինուս է, թե հլը մինուս չունենք։ Պլյուս 30 է։ Սյո, հլը շարժեք, մի կարի խնդրում։ Եկա։ Գերես։ Հիմա ուզում եմ մի հատ նանուլի վերջնական ասի ոնց է։ Արդեն զզվում է ինձանից, մի հատ բողոքի։ Ինձ ասա, ինչքան ես սիրում գնա։ Երիկ չի տանջուած, մի հատ է։ Ինչ ես։ Եբե, ինչ ես։ Բասանոշկիկս կորցրել ես, որ ես ինադու ոտաբոբիկ բարեմ, գնա հաստեր։ Ոչ, ես չեմ կորցրել, գողացել են։ Չէ, դու ես մեղավոր, շատ ուրիշներ չեն կորցրել։ Ես չգիտեմ ոնց եմ հայտնվել, ջրամբարա թե փշամբարա։ Ուզի ինձ հետաքրքիր է, որ ես բերեմ իմ շինը մինիս տաղիկ եմ բերել։ Ապուշ։
տոհմածար։ Նանուլի գի տոհմածար։ Նանուլ, հիմա դու Գեղեցիկ տոհմածար։ Տատու, տատմես որ տես կանգը։ Չո, ոպոկա մեր սերունդը։ Մենք բոլորով երկինք դասում ենք։ Այսենց պայմաններում ենք աշխատում հաջող։ Ձերքերի արա, արա պատուսերից վրա ցեն։ Փափի եզեքը, Հա, շոք հա? Շոտ, հա, ես բատ եմ, լավ էլի, չեմ գնա, հենց նոր ավարտեցինք վերջապես, ու ես ավարտեցի մրսում եմ, ինչպես հասկացաք, երեկ չի հասցրել ձեր հետ խոսել, քանի որ շատ հոգնած էի ու չէի եկել էի տուն, միանգամից քնել էի։ Ուզում եմ ասեմ, որ ավարտվեցին մեր այս բարդ նկարահանումները, տեսահոլովակը հաստատ հավես է ստացվել, վստահ եմ ձեզ շատ դուր կգա, ես էլ չեմ տեսել արդյունքը, ու ուզում եմ ասեմ, որ նաև կոմենտներում գրեք ձեզ դուր եկավ այս վլոգը թե չէ, ու եթե տեսնեմ, որ ձեզ դուր է եկել, ես խոստանում եմ ձեզ շարունակել նկարել այսպիսի հավես վլոգեր, ու շատ հաճախ նկարել, խոստանում եմ ձեզ, անպայման կնկարեմ, ու նաև ուզում եմ, որ իջնենք ներքև, դնենք լայք, որ ես հասկանամ ձեր դուրը եկավ, գրենք լիքը կոմենտներ, ու նաև անպայման բաժանորդագրվել իմ ալիքին, որ դուք ոչ մի վլոգ բաց չթողնեք, սիրում եմ ձեզ շատ, պակա!